Անտելով երաժշտություն գունգնտրեմ Փարեգամ բժշկի մդունը խաղաղ է սենյակը ֆրանսական ոչին վրա տարաշխարիկ ճաշակն է եղեր նվաղում է պատճարեր կագուղ են քի ձեր արարգաներուն ու անգուններուն եւ փոլորնալ ականջկուտան երաժշտության ահա քիրկը որ բաց է խեցեղեն անոտները որոնք բրգեր ու երգնցուցեր են իրենց վիզերը Քիրուկ բարձը, որ բազմոցին վրա կադվիմը բես մեկ կողմ է ինգեր։ Լույսը հալած մեղր է, որ գկամվի ցեղ ունեն։ Ահա թե ինչու համար անուշ են քույները սենյակին։ Հայելին բադին մոտ սեղանին վրա արձաթե փոց մնե։ Լայն դերևիմը բես։ Ջենաբագյա անոթներու մեջ են Ցաղգազարծ ընցուներ գժայթքին Մանրանգար շադրվարներու նման որոնք ցաղիկ կցայդեն դուրս Ճապոնական բարդես այնքան բնական որ ոչ ոք այս խաղաղության մեջ պիտի փորձվեր ելնել քնելու Խնցորենի ու նշենի ցաղիկներ են որ շինված են քախտագուրե շերեփուկներով Թաշնամուրը Արևադարձային երկրի մը գնոջ մորթն ունի։ Ծաղիկ եմ, ես ա։ Քրեսաղանին վրա հագած հոգիս լույս կուտա։ Երկը կհանգչի վրա սկի շերվան ծողին բես, եւ ես երջանիկ եմ, շատ։ Մեր անթելը կհաղորդակցի Բերլինի հետ։ Այս ժամուս Գերմաները նվագահանդես են սարքեր։ Քիշեր Փարիզ հետս հետեգը խելոքնա ու մենք հոս խաղաղության մեջ ընգղմած հիվանդի պես ուժական մտիկ կնենք հերավոր գերմանացիներուն այժմ գավարդի նվագահանդեսը փագումը գավարդի գերման ասկային երկով գերմանիա ամեն բանը վեր ինչ քաղցրե Հողին մեջ են լսված ցայնի մը բես հերավոր ու նվաղուն անդարներու մեջ հով ձփու մեղեթի մը նման որ գերթա ու գուքա գորորվի ու գգախվի կփարագնա ու գերգարի Գերմանիա ամեն բանը վեր անուշ է անուշ անթրշիրիմյան այս ցայնը թավիշե որ գսայի ախ հոգիս կփրցքնեն գարձես ու վիրավոր զիս կբարձրացնեն բարձր լերան մգադարին վրա ախ վառն է դեցին զիս կթավալիմ կթավալիմ երկու ականջներս սկեցի քրասեղանին վրա արի երկու աչքերս եւ ջամփա ելա թեպի Բերլին Չերմերանտ ժողովուրդ լուր կխմեն երաժշտությունը որ անուշ է միստիկ եւ փարգ ով գերմանացիներ պատերազմը ու հաղթվեցակ սակայն այս իրիգուն թարցյալ հավաքվերեք անպաստանյալ եւ անպաստանող քովկովի ու գերքեք գերմանիա ամեն բանևեր ամենազոր այս երաժշտությունը կդրեցնե ցեր գիրքերը Եվ հույս կուտա աբակա երջանկություններու իսկ մենք բզկտեցին մեզ ուրիշները փրծուցին մեզ մեր հողեն ինչպես ծաղիկը թաղարեն նետեցին մեզ անբավարիկ երգիրներ ու հիմա ափսոս մեր ժողովուրդը ինքզին կբզկտե եղբայրը եղբոր արյունը կքողնա զի չունի իր ամեն բանը վերը որպեսի լրացներ խոնարեցներ ու ներշնչումի նստեցներ որքան ափսոս որքան թշպախտ ենք հարցունք մմադիս վրա արյունը թերցան մգա մեջը ընդվզումը կսարսեզիս
ով կա վերը։ Սա երկինք են վեր, անհուն են վեր, մեր գարղութեն են վեր, անհաս ու անսկիսպ, ով կա վերը։ Աստված, Եհովա, Բեղզեբուղ, Սաթայել, ով որ գա թող մտի գնե։ Իմ սիրտս լեցված է, հիմա ոչ աղոտքի գուկամ, ոչ ալ աղաչանքի։ Նետած եմ սկեպտիկ փիլիսոփայի քոդիս, ըսկայաբաշ փալաստեղդի քրիչս և միամիտ քրիստոնյայի հոաթափներս։ Եկած եմ հարցնելու, երբ պիտի ունենանք մեր ամեն փանևերը։ Պիտի ունենանք։ Աստված ես թե ոչ։ Չեմ ուզեր ասկնալ ոչ, ինչ կուզես եղիր, Եհովա կամ Բեղզեբուղ փայծ լսե։ Հոգնած էի և արհամարեցի քեզ, ցանցրացած էի և հայոյեցի քեզի, եղահբարդ և եսաբաշտ, սանցեցի ըսկայնություներուս լիճը, սաստեցի թյուրասկած նվակարանս, չաճողեցա, վերջապես մարդ եմ ես ալ, կտեսնես, դարձյալ գաղուղցա, և աղոթող գնոչմը բես կգլորնամ նորեն արջևըդ։ Եվ ասելիքս աղերս մտարձավ շրտներ ուսվրա, պայց լսե։ Ես ալ գուզեմ ասկի զավագլլալ, ես ալ գուզեմ ասկ ունենալ, երգիր ունենալ, որբեսի ով իմ աստվածիկս, մի նեղանար իմ սրտ մդուչանս համար դանչված դղայեմ, որբեսի ես ալ գշտանամ այդ ուրախություններեն զորս ոդարասկեր ունին, ես ալ ոգևորվիմ այն հույսերեն զորս հարուս ժողովուրդներ ունիմ, ես ալ գուզեմ ամեն փանե վերմը, որբեսի արդուն աղոտքս անովը սկսիմ, ոդար երդասարդներուն մեջ որբիպես չլամ, խորդ քայլեքներ մրմնջելով սրդիգս չարյունի։ Վերջին ըմպոստութերեմը առաջ, փոլոր սրբությունները թեր չանարկած, ըսկիսպին ու վախճանին դագավին չհայոյած, անգամ մնալ գուկամ քեզի։ Լսե աղաչանքս, աղոտքը մեր գլորիկ աղջիկներուն և ընցուղ երդասարդներուն, մեր անուշբերան մամիկներուն և հողասեր բաբիկներուն, խունգ ձխողին և արդ հեղգողին լսե, մենք ալ գուզենք երգել ամեն փանևեր։ Ամբաց զրար այն լերանգադարին, ամբրոբին ու փոթորիկին մեջ են, Եհովա ըսկսե և դունդուր, դող արդող, և թող մեր ժողովուրդը հետևից այնիտ, փոցի պես շայտկի երկը թոքերեն, ծնձությամբ ու արցունքով, թղրթակին ու ահեղ, գիրքերը թաթրած, գարքաբա և սիրալիր, երկը դեր մեր երկը դուր, որբեսի երկենք մեր երկը, Հայաստան ամեն փարևեր։